Ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության 3-րդ վարչության ծառայողներն օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ են ստացել, որ Երևանում ապրող մի տղամարդ մուրացկանությամբ զբաղվող 4 անձից պահանջում եւ ստանում է տարբեր չափերի գումարներ։ Տեղեկությունների հիման վրա նյութերի նախապատրաստման ընթացքում պարզվել է, որ այդ տղամարդը 2018-2019 թվականներին բռնության գործադրմամբ, ինչպես եւ բռնություն գործադրելու սպառնալիքով կենտրոն վարչական շրջանում մուրացկանությամբ եւ Հողոցային մանր առևտրով զբաղվող 4 անձից պարբերաբար վերցրել է վաստակած ողջ գումարը կամ գումարի մի մասը։ Դեպքի արդիվ հուլիսի 28-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում քրեական գործ է հարուցվել անձի նկատմամբ բռնություն գործադրելով, շորթում կատարելու հատկանիշներով եւ ուղարկվել քնչական կոմիտե նախաքննության։